Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, երկու օրից մայիսին է եւ թույլ տվեք օգտագործել այս հնարավորությունը։ Մինչ այդ հանդես գալ ակնարկով, որ ըստ էության վերջին հնարավորությունը մինչև քանի առաջվում շաբաթ եւ կիրակի օրերին։ Ես ուզում եմ խոսել Արցախի հիմնահարցի հետ կապված եւ ուզում եմ նաեւ որոշակի բառացի մեջբերումներ անել 2011-ին քննարկված եւ ապա 2016-ին բանակցված Կազանի փաստաթղթից, որը ըստ էության հիմնված է 2000-ականների ընթացքում ծնված մադրիդյան սկզբունքներից եւ 2000-ականների մադրիդյան սկզբունքներն էլ բխել են 90-ականների լիսաբոնյան գագաթաժողովից։ Այս Կազանյան փաստաթուղթը կարելի ասել վերջին թեկուզ աշխատանքային փաստաթուղթն է, որը համաձայնեցվել, քննարկվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, իհարկե միջնորդների օգնությամբ։ Ես որոշակի բառացի մեջբերումներ կանեմ, հետո քննարկենք դրանց հետ կապված կարևոր հարցեր։ Առաջինը՝ տարածքների բաժնում։ Լեռնային Ղարաբաղի հարակից ադրբեջանական բոլոր տարածքները, որոնք գտնվում են հայկական վերահսկողության տակ, վերադառնում են ադրբեջանի վերահսկողության տակ։ Վերադարձի մանրամասները կողմերը համաձայնեցնում են խաղաղության համաձայնագրով։ Առաջին փուլում վերադարձում են Աղդամի, Ֆիզուլու, Ջաբրայելի, Զանգելանի և Ղուբատլուի շրջանները, հետագայում վերադարձում են Քելբաջարի շրջանն ու Լաչինի շրջանի ոչ միջանցքային հատվածները։ Ես ուզում եմ անպայման և անընդհատ հիշենք, որ Ադրբեջանը չի համաձայնվել ստորագրել այս փաստաթուղթը, թեև հայկական կողմը ըստ Սերժ Սարգսյանի համաձայնվել է ստորագրել։ Քելբաջարի շրջանը նախքան Ադրբեջանի վերահսկողության տակ վերադարձը ԵԱՀԿ հանձնաժողովի միջոցով գտնվելու է միջազգային անցումային հանձնաժողովի դիտարկման տակ։ Հանձնաժողովում ներառվելու են հայ և ադրբեջանցի ներկայացուցիչներ։ Միջանկյալ ժամանակահատվածում խրախուսվելու է, որպեսզի Քելբաջարի շրջանի հայ բնակչությունը հեռանա այնտեղից, Քելբաջարից։ Ադրբեջանի ներքին տեղահանված անձանց թույլ է տրվում վերադառնալ Քելբաջարի շրջան խաղաղության համաձայնագրի ուժի մեջ մտնելուց 5 տարի անց։ Այսինքն, եթե 11-ին սա ստորագրվեր, 16 թվական արդեն այնտեղ ամբողջությամբ բնակեցված կլիներ ադրբեջանցիներով։ Լաչինի շրջանի այն հատվածները, որոնք դուրս են Հայաստանը և Լեռնային Ղարաբաղը կապող միջանցքից, ադրբեջանի վերահսկողության տակ են անցնում։ Անվտանգության երաշխիքներ։ Հայկական ուժերի կողմից վերահսկվող ադրբեջանական շրջաններից դուրս բերվելուց հետո այնտեղ տեղակայում են խաղապահ ուժեր ապառազմականացումը և անվտանգությունը դիտարկելու համար։ Ապառազմականացում, այսինքն դուրս են բերվում նաև բոլոր զինված ուժերը, այնտեղ պետք է տեղակայվեն միայն ոստիկանական ուժեր, թե ադրբեջանական, թե հայկական գուցե։ Ադրբեջանը պարտավորում է չուղարկել ռազմական անձնակազմ և սպառազինությունները ներկայիս շփման գծից այն կողմ, բացառությամբ ոստիկանական ստորաբաժանումների և ադրբեջանա իրանական սահմանի երկայնքով գտնվող սահմանապահ զորքերի։ Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ, սա թերևս այն կետն է, այն բաժինն է, որի պատճառով Հայաստանը համաձայնվել է ստորագրել այս փաստաթուղթը։ Մինչև Լեռնային Ղարաբաղի իրավական կարգավիճակի որոշումը, Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ, որը նրա բնակիչներին տալիս է որոշակի իրավունքներ և արտոնություններ։ Դրանք շարադրվելու են խաղաղության համաձայնագրում մասնավորապես։ Լեռնային Ղարաբաղի բնակիչները ունենում են ժողովրդավարական հասարակության մեջ և սոցիալական, տնտեսական, կենսագործունեությունը, անվտանգությունը պաշտպանելու և վերահսկելու իրավունք։ Լեռնային Ղարաբաղի բնակիչների իրավունքներ ու հիմնարար ազատությունները հարգվում են։ Մեզ մոտ իհարկե խորը նստած է, որ Լեռնային Ղարաբաղի բնակիչ ասելիս պետք է հասկանանք հայ բնակչությանը, բայց քանի որ վերադառնալու են ադրբեջանցիները, իհարկե այստեղ ի նկատի ունենք նաև ադրբեջանցիներին։ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը միջանկյալ շրջանում Լեռնային Ղարաբաղը կառավարելու նպատակով իրավունք է ստանում ընտրել իշխանության մարմիններ, օրենսդիր, գործադիր, դատական, համայնքային և այլն։ Ազատ կամ արտահայտություն, սա էլ երկրորդ հավանաբար պատճառն է, որի համար հայկական կողմը պատրաստ է ստորագրել այս փաստաթուղթը։ Լեռնային Ղարաբաղի իրավական վերջնական կարգավիճակի որոշումը Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամ արտահայտության միջոցով։ Ինչով է այստեղ բնակչություն տերմինը այսքան կարևոր,
որովհետև ինքնորոշման իրավունքը ըստ Հելսինկիյան եզրափակիչ ակտի եւ Մադրիդյան սկզբունքների վերաբերվում էր ժողովուրդներին, այսինքն Լեռնային Ղարաբաղի ժողովուրդներ ստանում ինքնորոշվելու իրավունք։ Բնակչությունները ինքնորոշվելու իրավունք երբևիցե չեն ստանում, այնպես որ այստեղ ըստ բառախաղի միջոցով փորձել են այս խնդրի վերջնականապես լուծում տան։ Փախստականներ, բոլոր ներքին տեղահանվածներ, այսինքն մենք համարում ենք, որ Ղարաբաղից ադրբեջանցիները, ովքեր որ տեղափոխվել են, չգիտեմ, Բաքու, ներքին տեղահանվածներ են։ Բոլոր ներքին տեղահանված անձինք եւ փախստականները ունեն կամավոր վերադարձ իրավունք այն պահից, երբ տեխնիկական բաներ։ Ապա շրջափակում շատ են խոսում նրա մասին, որ պետք է բացվեն կոմունիկացիաները, հարգելի գործընկերներ, դրա մասին խոսվել է դեռևս 2011-ին այս փաստաթղթում։ Կողմերի միջև բաց եւ անարգել տրանսպորտային եւ հաղորդակցային կապերը խրախուսվում են ողջ տարածաշրջանում, ներառյալ Ադրբեջանի ուղիղ եւ անարգել ցամաքային կապը Նախիջևանի հետ։ Ապագայում այս ուղությամբ կոնկրետ նախաձեռնություններ կձեռնարկվեն։ Այդ թվում սա նշանակում է, որ ենթադրվում է նաեւ ուղիղ կապ Լեռնային Ղարաբաղի բուն Ստեփանակերտի եւ Ադրբեջանի միջև, այսինքն Ստեփանակերտ Բաքու կապը եւս պետք է բացվեր։ Ինչ է լինելու իրավիճակն այսօր, եթե 2011-ին Ադրբեջանը համաձայնվեր ու ստորագրեր այս փաստաթուղթը։ Այս ամբյոնից վարչապետը օրեր առաջ նշեց, որ փաստացի այս փաստաթղթով այսօրվա Լեռնային Ղարաբաղի կեսն է հանձնված եղել Ադրբեջանի, ես կարծում եմ, որ եղել է հանձնված Ադրբեջանին այս փաստաթղթով ամբողջությամբ։ Ինչու? Որովհետև փաստը մնում է փաստ, որ այնտեղ տեղափոխվել են տասնյակ հազարավոր ադրբեջանցիներ, այդ թվում ունեմ ողջամիտ կասկածներ, որ վարձկան ահաբեկիչներ այլ պետություններից, դա էլ գուցե նպատակն է, թե ինչու են իրենց տեղափոխել Ադրբեջան վերջերս, եւ փաստացի այդ մարդիկ ստանալու են իրավունք օգտվելու իրենց իսկ ոստիկանության պաշտպանությունից, ընտրելու քաղաքապետ օրինակ Շուշիում կամ այլ քաղաքներում, որտեղ իրենք ավելի շատ են, ու հարց է ցակում այսքանից հետո այնտեղ հայկը մնար թե ոչ, ես կարծում եմ ըստ երևույթին ոչ, թիվը այո նշված է եղել համամասնորեն, բայց բնականաբար այդ մարդիկ ունենալու են իրավունք, այդ ադրբեջանցիները ունենալու հյուրընկալելու մարդկանց, ունենալու երեխաներ եւ այլն եւ այլն։ Այսինքն սա տեխնիկապես տարիների ընթացքում Ղարաբաղը փափուկ ձևով Ադրբեջանին հանձնելու եղանակ էր։ Եվ ինչ տեղի ունեցավ 2016 թվականին։ Ըստ էության այն երկու կետերը, որ ես նշեցի, ասացի, հավանաբար սա է եղել այս փաստաթուղթը ստորագրելու Հայաստանի համար դրական, հա, ճակերտների մեջ կողմը, 2016 թվականին ապրիլյան պատերազմին եւ դրան փոքրինչ նախորդած իրադարձությունների արդյունքում, ըստ էության Հայաստանը զրկվեց միջանկյալ կարգավիճակը պահանջելու իր հնարավորությունից մեկ, եւ երկրորդը կամ արտահայտության անսահմանափակ հնարավորություն ունենալու պահանջը, այսինքն դա էլ վերացավ, այսինքն այս երկու պահանջների վրա էլ խաչ դրվեց։ Հայաստանը մտել էր փակուղի, բանակցություններն էին մտել փակուղի, դրա մասին ես չեմ ասել, ասել է 2018-ին այստեղ կանգնած Հերս Սարգսյանը, եւ ինչ է ստացվում արդյունքում, 2018 թվականից սկսած Հայաստանը ուներ 3 այլընտրանք։ Առաջինը առանց որևէ խոսակցության հանձնել Արցախը ամբողջությամբ, երկրորդը պատերազմ, եւ երրորդ տարբերակը պատրաստվել պատերազմի եւ պայքարի։ Այլ տարբերակ ըստ էության Հայաստանի տված չի եղել, մենք առաջարկել ենք բանակցությունները սկսել զրոյական կետից, որը որ բնականաբար անհերատես էր, անհերանկարային էր, ինչը արդյունքում ցույց տվեց, եւ պատրաստվում ենք պատերազմի։ Եվ վերջում ինչ անել այս իրավիճակում, երբ որ մենք փաստացի եկել հանգել ենք վիճակի, ինչը ունենք այսօր, ես կարծում եմ հայկական կողմը ու հատկապես մեր հանրությունը պետք է ազատվի վախերից եւ դադարի Արցախի հարցով լինել այսպես շատ զգայուն, ու քաղաքական ուժերը պետք է դադարեն խաղալ մարդկանց զգայարանների հետ։ Սա շատ նուրբ հարց է, ու երբ որ քաղաքական ուժերը մանիպուլացնում են Արցախի հարցը,
ստացվում է, որ այդ զգայունությունը, հա, որ բոլորիս մոտ էլ բնականաբար կա, խանգարում է վարել ավելի ռացիոնալ արտաքին քաղաքականություն։ Ի վերջո, խաղաղության հասնելը հնարավոր է երկու պայմանների դեպքում։ Առաջինը, մեր հակառակորդը պետք է հասկանա, որ պատերազմի գնալիս ինքը ունենալու է մեծ կորուստներ, ինչը կարծում եմ արդեն հասկացավ, այսինքն մենք պետք է ունենանք հզոր եւ ուժեղ բանակ, եւ երկրորդը շահերն են, որոնք որ թույլ չեն տա կամ անիմաստ կդարձնեն պատերազմական գործողությունները։ Մենք պատրաստ ենք այդ ռացիոնալ քայլերը անելու եւ կոչ ենք անում քաղաքական ուժերին։ Այս հարցը ընդհանրապես անվտանգությանը վերաբերող որևէ հարց ներքին շահարկումների առարկա չդարձնի։ Շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։